Սարսափելի մանրամասներ Վարդենիսի հոգեբուժարանից, ոստիկանները հիվանդներից մեկին կապված են գտել տուն ինտերնատի հիվանդասենյակում, ըստ ոստիկանության հիվանդին կապել են ջերուցման մարդկոցից մետաղյա շղթայով, տուն ինտերնատի մեկ այլ բնակչի ձեռքերն ու ոտքերը մեջքի վրա պարկած դիրքում կտորով կապված են եղել անկողնու 4 անկյուններից, սա հայտնում է քնչական կոմիտեն, իրավապահները պարզել են, որ Վարդենիսի տուն ինտերնատի տնօրենը բուժվողներին խոշտանգել է հանձնարարել որ նրանց չտրամադրեն հասանելիք ծխախոտն ու օրվա ճաշացանկով նախատեսված սնունդը։ Տուն ինտերնատի աշխատակիցների փոխարեն հիվանդները տնտեսական աշխատանքներ են կատարել տնօրենի հանձնարարությամբ։ Բուժում ստացողներից մեկը մաքրել է տնօրենի խոզանոցը։ Ըստ ոստիկանության հոգեբուժարանի աշխատակիցների դրույքաչափերը բարձրացնելու համար տնօրենը միջնորդի միջոցով պահանջել և ստացել է տարբեր չափերի գումարներ։ Քնչական կոմիտեն հայտնում է, որ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Վարդենիսի հոգեբուժարանի տնօրենը հոգեբույժը բաժանմունքներից մեկի հերթապահ խնամող սանիտարն ու հերթապահ բուժքույրը ձերբակալվել են։